Համատա Նոթնան Ձերեսուն, Արի Ազատության հրապարակ, Արաքո Քայլը, Մերժին Սերժի, Քայլարա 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 Մերժին Սերժի, Ազատության հրապարակ, Արաքո Քայլը, Մերժին Սերժի, Քայլարա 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 Մերժին Սերժի, տպավորություններով եք հասնում Երևան, հաղթական տպավորություններ։ Եվ ինչ արձագանքներ եք ստանում մարզից, մի փոքր գիտեմ, որ Ազատության հրապարակում եք ամփոփելու, մի փոքր։ Դուք տեսնում եք, դուք հիմա էլ տեսնում եք, թե ինչպես են մարդիկ արձագանքում։ Ահա սա է եղել ամբողջ ճանապարհի արձագանքը, եւ կարծում եմ բոլորը դեռ տեսել եք, որ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քաջալերանքը ունենք, եւ մենք ակնկալում ենք, որ այդ քաջալերանքը այսօր կարտահայտվի Ազատության հրապարակում 18:30-ին տասնյակ հազար քաղաքացիների ներկայությամբ եւ մասնակցությամբ։ Ահա, մարզերից ես խոստացել եմ, որ կգա միանալ։ Արդեն միացել են։ Արդեն միացել են, մեկ տեսանք Աբովյանից, Եղվարդից, տարբեր տեղերից քաղաքացիներ են միացել, եւ համոզված եմ, ահա մարդիկ տեսեք ճանապարհի շարված են մեզ են սպասում, եւ անպայման կմիանան եւ միացող մեր կլինեն։ Ես կարծում եմ, որ Հայաստանի այս նախ ասեմ, որ սա շատ դարմասնող եղանակ է, եւ ընդհանրապես ընդգծում է մեր էներգիան, մեր վճռականությունը, մեր ուժեղությունը, մեր ազնվությունը, մեր հաստատակամությունը, եւ համոզված եմ, քաղաքացիները նույնպես այդպես կարձագանքեն։ Հրաշալի եղանակ է ուղղակի, հրաշալի։ Ճանապարհը մինչեւ Ազատության հրապարակ դուք անցնելու եք այսպես քայլելով, թե սպասում են որոշակի ակցիաներ, եւ այն կարող է մի փոքր մանրավաճ։ Քայլելով սպասում են որոշակի ակցիաներ։ Ինչ ակցիաներ եք տեսնեք։ Հնարավոր է նաեւ փողոցի փակում բանկաշ։ Այո, Թբիլիսիան Խճուղի Ազատության հրապարակ մոնումենտ, այնտեղից արդեն ավելան որոշում կհասնենք, որովհետև կապված կլինի, քանիսի կհասնենք հաղթանակ զբոսայից։ Բան Փաշինյան, իսկ փողոցների փակում ի՞նչ նախատեսում։ Ամեն ինչ նախատեսվում է, այո, փողոցների փակում, շենքերի շրջափակում, խանութների փակում, եւ էլի տարբեր բացված բաների փակում։ Ի՞նչ խանութներ, Պարոն Փաշինյան։ Կապրենք, կտեսնենք, կախված են քաղաքացիների ակտիվը։ Քանի կիլոմետր է քայլել բանկաշինյան։ Այս պահի դրությամբ արդեն 200 կիլոմետր անցել ենք Ազատության հրապարակ գործելիս, կլինի մեր քայլած կիլոմետրը 214 կիլոմետր։ Քաղաքական այլ ուժերից։ Այդ թեմայի ես հանրահավաքում եմ։ Այո, ես պատրաստվում եմ ծավալու ելույթով հանդես գալ, որից հետո արդեն կլինեն գործողությունները։ Միշտ եմ ոստիկանության ուժերը հոգեկանական ուժերի ես կարծում եմ, որ հույս ունեմ, որ առաջկա օրերին ավելի կտրուկ կփոխվի ոստիկանության ներկայացուցիչների վերաբերմունքը, եւ նրանք հանդես կգան ավելի ու ավելի շատ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ ոչ թե Սերժ Սարգսյանի կերտած ստահոտ պետության սպասարկ։ Բարձրագույն Փաշինյան, ձեզ ոչեր են անում, որ փողոց փակելը, խոսքը փակելը ապուրինի է, այն հնարավոր է։ Դե իրենք ինձ են կոչեր անում, ես իրենց եմ կոչեր անում, տեսնեք ու կոչ արդյունքում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն խաղաղ, առանց զենքի քաղաքացիական անհնազանդության ակցիաներ իրականացնելու իրավունք, և նրանք այդ իրավունքից ներառվում են։ Լավ, ո՞նց է։
վաղը ապիտանում է հարաբերական եւ հայտնի է տեխնատոսների սարկության նրա դահլիճում ներկամարդացած ես կփորձեմ այդ դահլիճում ներկամարդացած այո այսինքն բանը եւս ենք շրջապատում տեսնենք ազատության հրապարակը Իրեք ես բոլոր սցենարները ըստեյության ասվել իրագործումը կախված է կոնկրետ Այո, ինչ որ ասել եմ, հայերեն ունենա։ Եվ դրա տեղի ունենալու գրավականը քաղաքացիների ակտիվությունն է։ Այսինքն դրա տեղի չունենալու միակ պատճառը ինչ որ մասի կարող է լինել քաղաքացիների пассивությունը։ Մենք ասում ենք կարճ ունի, թե քանի մարդ կլինի ազատության հրապարակում, մենք գործողություններ ենք ձեռնարկելու։ Այսինքն չկա այդպիսի սցենար, որ մենք գործողություններ չձեռնարկենք։ Մեր ծավալելի գործողությունների ծավալը եւ մասշտաբը կախված է քաղաքացիների ներկայությունից։ 5 հոգով կլինենք, կանենք այնպիսի գործողություն, որ ի վիճակի կլինի անել 5 հոգի։ 100 հոգով կլինենք, կանենք այնպիսի գործողություն, որ ի վիճակի է անել 100 հոգի։ 100,000 հոգով կլինենք, կանենք իշխանություն։ Այստեղ ստացիան հավաքածուն 3 տարի ու 4 տարի։